Վաղն Արցախում անցեկացվելու նախագահական ընտրությունների երկրորդ փուլը, ինչպես մարտի 31-ին ընթարաջ, այժմ նույնպես կորոնավիրուսի վարակի տարածումը կանխարգելելու նպատակով առողջապահության նախարարությունը մի շարք միջոցառումներ է իրականացնում ընտրատեղամասերում։ Քվեարկության ընթարաջ հիգիենայի և համաճարակաբանության կենտրոնի աշխատակիցները ախտահանել են ընտրատեղամասերը։ Աշխատանքները սկսել են ապրիլի 10-ին և այսօրվա դրությամբ ամբողջովին ավարտել են։ Ախտահանման միջոցառումները իրականացվել են գործող բոլոր ընտրատեղամասերում։ Աշխատանքները մենք սկսել ենք ապրիլի 10-ից, կատարվել է բոլոր ընտրատարածքներում ախտահանման աշխատանքներ, շրջ կենտրոններում կատարվել է և քաղաք Ստեփանակերտում մեր միջոցներով, իսկ գյուղերում կատարվել է ոչխարների միջոցներով։ Բոլոր աշխատանքները վերջացրել ենք և առայսօր մենք կարող ենք ասել, բոլոր ընտրատարածքները պատրաստ են վաղը իրենց աշխատանքը սկսելու համար։